Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո, FM 106.5։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաջողությամբ իր աշխատանքն է սկսում Գովադ Իսկամուրես գնում Հայաստան հաղորդաշարը, տաղավարում աշխատում են Հայկ Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Խաչատուրաբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը, ողջույն։ Հարգելի ուղդիրներ, այսօր շարունակելու ենք այն հարցը, որը վերջին շրջանում մեր տարբեր հաղորդաշարի հեղինակներին ուղում ենք, մասնավորապես ես եմ հիմնականում ուղում, կարող էր արդյոք Հայաստանը չկորցնել պետականությունը, կարող էր արդյոք պատմական տարբեր շրջաններում չբաժանվել տարբեր երկրների միջև, չպառակտվեր և այսպես շարունակ, այսինքն մենք մեր պատմությանը երբ ետ ենք նայում, անընդհատ մենք ասում ենք խեղճ հայեր, ինչ մեղք են եղել հայերը, սա է եկել, նա է եկել, նա է եղել, սակայն իրական պատմությունը, որ արդեն կարդում ես սկզբնաղբյուրները կամ տարբեր վերլուծաբանների կարծիքներն ես փորձում ընթերցել, հասկանում ես, որ մի փոքր այլ է եղել, այսինքն միգուցե 200 տարի հետո էլ մենք մեր պետականությունը կորցնենք ու շատ հանգիստ գրեմ, որ այդպես էլ պետք է լինել, դա տրամաբանական էր, բայց այսօր մենք գիտենք, որ այդպես կարող էր նաև չլինել։ Ամենասկզբից, ինչու սկսվեց Հայաստանի պետականակորուստ այս գործընթացը, ինչու մենք սկսեցինք բաժանվել տարբեր երկրների միջև, որն է մեղքի մեր բաժինը եղել։ Ասեմ հետևյալը, որ նախ մեր քաղաքական պատմության դժվարագույն հարցն է, դա դժվարագույն հարցն է, բայց քաղաքագիտության տեսանկյունից դիտարկումով ես նույնիսկ հարցադրումն այդպեսին չեմ ընդունում, բայց դա ձեր իրավունքն է, էլի վատ չի, որ դրել եք, բայց ես չեմ ընդունում, ասեմ ինչի համար, ասեմ, ուրեմն պետականությունը ենթադրում է ինքնիշխանության կամ սուվերենության տարբեր աստիճաններ, բացարձակ սուվերենությունը կամ ինքնիշխանությունը ազգային պետությունն է, բացարձակ, որևէ ենթակայություն չունի, ոչ մեկից կախված չի, եւ այսօր այնպես, ինչպես այսօր Միացյալ Նահանգներն են, գուցե Գերմանիան եւ այն, այնպես։ Այդ իմաստով մենք ուրեմն նախաքրիստոնեական շրջանից մինչև 5-6-րդ դար եւ այնուհետեւ պետականության այդ աստիճանը ունեցել ենք, այնտեղ այդ տարերի ընթացքում ինքնիշխանության ամպլիտուդան է տատանվել շատ ավելի բարձր, թե շատ ավելի ցածր, տարածքը թողում ենք մի կողմ առայժմ, էլի տարածքային խնդիրը, այդ իմաստով մինչև ուրեմն Կիլիկյան Հայաստան Բաքրատունիների պետականության վերացում պետականությունը պահպանվել, այսինքն այս տարերի համար չունենալ պետականությունը աբսուրդ խոսակցություն է, ես կարող եմ ասել, սա սովետահայ պատմաշինության շատ սիրած թեզիսն է, ուրեմն ի հաջորդ ռուսական ուրեմն իմպերիայի եւ մեծապետական բոլշևիզմի եւ այլն է, ուրեմն սա դնենք կողքի, իհարկե մեզ մոտ նաեւ եղել է ռամկավարության մի տեսակ, որ այս տեսակը ծամծմել է անընդհատ, բայց դա իրականություն է, ով որ ուզում է այդ շրջանը հասկանալ, դե ժամանակ չունեմ այդքան երկար ասեմ, ես ուրեմն խորհուրդ եմ տալիս անպայմանորեն կարդալ Լևոն Շանթի «Մեր անկախությունը», ուրեմն որը հրատարակվել է 1925 թվականին Բոստոնում, կարդացեք, կտեսնեք «Մեր անկախությունը»։ Ուրեմն սա այդ շրջան է, ուրեմն բարակայական հարցը Կիլիկյան Հայաստանի պետականության շրջանը, տեսեք ինչն է հարցը, Կիլիկյան Հայաստանը իհարկե դիտվում է հայկական թագավորություն, բնականաբար ես ավելին ասեմ, քանի որ հերրու է, թվում է, թե նա հերրու է, որովհետև Հայաստանի տարածքի մեջ չի, պատմական հայկական լեռնաշխարի տարածքի մեջ չի, բայց այստեղ ինչն է հարցը, որ Կիլիկյան Հայաստանի արքունիքի և հոգևոր կյանքի կազմակերպման և նրա աշխատանքների մեջ շատ մեծ տոկոսով մասնագից է եղել նաև մեծ հայկի ավականին, ասենք Վասպուրականի, Կարինի, Արարատյան դաշտի,
հավաքվել են Կիլիկիայում որպես հայկական պետականություն, որոշումներ են կայացվել։ Այս իմաստով հայկական պետականություն շարունակվում է, չէ՞։ Ես չեմ ասում, որ դա հայկականներն ստուգած ամեն ինչ է, շատ պրոգրեսիվ էր, առաջադիմական էր, եվրոպական տիպի մի պետականություն էր, որը ազդում էր Եվրոպայի քաղաքական տնտեսական կյանքի վրա, նաև էտալոն էր, Այասը նավահանգիստը։ Մեր ունգդիրը պետք է լսի, որ չինացիներից ավելի շուտ հայերը հայտարարել էին բաց քաղաք նավահանգիստ, այն որ Չինաստանում բան եղավ, այսինքն այստեղ պետականության ընդհատում չկա, դա լինում արդեն 15-րդ տարի։ Ոսկե որոշ շրջանի մասին է, այստեղ ի գիտություն մեր ուրեմն ունգդիրի ասեմ նաև, որ հայկական լեռնաշխարի 3 կետերում առնված են, 3 գուցե շատ, հիմա ժամանակը չի այդպես բանը, 3 կետերում ինքնիշխանության տարբեր աստիճան մնացել է մինչև ցեղասպանություն և հետո 3 կետերը որոնք են՝ Զեյթունը, ուրեմն Սասունը և ուրեմն Արցախը, Արցախի հատվածը։ Զեյթունը միջազգային օրենսդրության մեջ, որտեղ ֆրանսիացիները Նապոլեոն 3-րդ երաշխավորը այդ պետականությանը, այսինքն չեղա, որ պետականությունը չենք կորցրել, և այսպես 15 ընդ որում քաղաքացին պետք է իմանա, որ հայոց սահմանադրության, ազգային սահմանադրության գործնեությունը Էնվերի հրամանագրով Արևմտյան Հայաստանում դադարել է գործելու 15 թվականի աշնանը, նոյեմբերին թե դեկտեմբերին հրամանագրով։ Սա նույնիսկ ճիշտ է, անկախ պետականությունը չի, բայց ավտոնոմիա, ինքնավարություն է, ինքը սա պետականություն է։ Եվ չեմ ասում հոգևորի մասին, հոգևորը երբեք չի կորել, և հազարավոր տարիների ընթացքում հայ գիտաքաղաքական միտքը, մասնավորապես փիլիսոփայական միտքը, իրավունքը, քաղաքագիտական միտքը, ուրեմն և պատմագիտությունը հայ ժողովրդի մեջ գիշեր ցերեկ, ուրեմն վառ է պահել պետականության վերականգնման և նրա ինքնիշխանության բարձրացման թեզիսն ու վիճակային վես, որ ես իմաստով մեր պատմությունը վերընթերցման, ավելի շուտ ասեմ վեր իմաստավորման կարիք ունի, նայած ինչ ենք հասկանում պետականություն ասելով։ Եթե հակառակով ասենք, Ֆրանսիան էլ Կարլոս Մեծի կայսրության մեջ անկախ չի եղել, Գերմանիան էլ չի եղել, Իտալիան էլ չի եղել, սարանք ուրիշ են։ Ուրեմն ես առաջարկում եմ մեր պետականության պատմությունը հայկից հետո, հատկապես Արտաշես աշխարակալի, Տիգրան Մեծի և Արտավազդի այս շրջանը, և դրանից հետո դիտել ինքնիշխանության կամ սուվերենիտետի զարգացման տեսանկյունից։ Եթե սրանով դիտում եք, մեր հոգին փառավորվում է, արժևորվում է մեր քաղաքակրթական մշակութային նվաճումը, և արժևորվում է մնացած ամեն ինչը։ Հիմա մնացածը այդուհանդերձ ինչ եղավ, ընդ որում այստեղ ես ուզում եմ նորից հիշեցնեմ մեր քաղաքացուն հետևյալ գնահատականը, ընդ որում քաղաքացուն ոչ միայն Հայաստանում, այլ հայերին նաև աշխարհի տարբեր ուրեմն ծակերում, որտեղ ես գիտեմ, որ ինձ լուրեր գալիս են, որ մեր հաղորդումը ինքը իր ամբողջ ցանցով ընդգրկում է երկիր մոլորակը, հավանաբար որտեղ որ հայեր կան, ես վերջերս նաև իմացա, որ Գերմանիայում նաև ռուսախոս օտարներ են մեզ լսում են, այսպես ուրեմն ռադիոկայանի մասին է, ես մեր հաղորդման մասին է, և ուրեմն ես գիտեմ, որ Հնդկաստանում են լսում, լեռներում և այլն, Կորեայում։ Հիմա ինչ եմ ուզում, սրանք բոլորը պիտի այդ հին մտածողության տեսանկյունը մի քիչ փոխեն գիտության չափորոշիչներով գան, ուրեմն ինքնիշխանություն, և այստեղ շարժվենք մինչ է 15-ը և այդու հետը, ճիշտ է, ուրեմն սա մի բան է, իհարկե ֆիզիկական իմաստով թագավորության անկում եղել է այն շրջանում, բայց ասեցի, որ այդ շրջաներում և ավելի տեղերում ուրեմն չի եղել առասարակ ինքնիշխանության կորուստ, Արցախը հիմա էլ տեսնում եք, համառորեն նաև փորձում են մեր հայրենակիցները Արցախը միացնել, դիտել Հայաստանի մաս էսօր, բայց դուք տեսնում եք Արցախի ավտոնոմիան էլ է մնում այս կամ այն կերպ, սրա մեջ խոր պատմական ավանդույթ կա, այնպես ինչպես պրուսցիների մեջ կա Գերմանիայում, բավարացիների մեջ կա, որոնք բոլորն են զտարյուն գերմանացիներ են, բայց յուրատեսակ գերմանացիներ են, ամեն մեկին իր։ Հիմա գնանք առաջ,
Երկե խնդիրը կարծում եմ ձեր հարցի մեջ մեծ ցավը 18-20 թվականներին է վերաբերում։ Կարող ենք պետականության ընդհատումը չունենալ 20 թվականին, թե չէ։ Շատ բարդ հարց է, բայց ես մի բան գիտեմ, որ եթե չլիներ ազգային դավաճանության այն մեծ ուրեմն գործարքը, որ արեց հայտականքը հանձին բոլշևիզմի, Միկոյաններ, Խանջաններ եւ այլն, էլի ես գիտեմ, որ նաեւ վիրավորվողներ կան, նաեւ այս ռուսուլմաններին է վերաբերվում, սրանք Հայաստանի պետականության կործանման համար ամեն ինչ արեցին առաջին հանրապետության, ես կարծեմ ձեզ մոտ ասել եմ, Միկոյանի հարցը պարզ է, մի անգամ ասել եմ նաեւ, որ Աղասի Խանջանը կարծեմ 20 թվական նոյեմբերի 28-ին թե ինչ Երևանի քաղաքային դատարանում դատվել է, ուրեմն 10 տարի ազատազրկման է դատապարտվել հակապետական գործնական մեղադրանքով, այսինքն եթե մնար իշխանությունը, նա դաժանագիր աշխատանքի էր գնալու, ես ենթադրում եմ, հավանաբար թուրքական հարձակման շրջանում, ուրեմն հայոց բանակի թիգունքում եւ նրա մեջ հակապետական քարոշչություն է արել հոգուտ, ուրեմն Թուրքիայի եւ Ռուսաստանի, ուրեմն այսպես պատճառը գիտեք, որ այդ թուրքը թուրք չի, ոնց որ այդ ուրիշ թուրք է լինում, նույնիսկ եթե այդ թուրքներ չլինի, կարելի է պետություն օտարին հանձնել, պետությունը մահվան գնով ոչ մեկին չի կարելի հանձնել, մահվան գնով, նույնիսկ հանուն կոնֆեդեր, ոչ մի պատճառաբանության պետականության տարածքի հանձնումը չի կարող արդարացվել, ով որ ուզում է թող գնա համաշխարհային պատմությունը, ուրեմն այստեղ բայց հարց ինչին է, օրինակ ես համոզված եմ, որ 100%-ից բան է, եթե չլիներ ազգագործան պետական դավաճանությունը բոլշևիզմի կողմից կազմակերպված Կարսի 1920 դեպքերի վերաբերյալ, ուրեմն մենք Կարսը պահելու էինք, նույնիսկ եթե կարմիր բանակի ճնշման տակ Հայաստանը սովետականանար, այն ժամանակ կսովետականանար, նվաճել չէին կարող, Հայաստանը շատ ավելի մեծ կլիներ եւ Կարսը մեջներ, գիտեք անգլիացիներն օգնել էին, Նախիջևանը Հայաստանի տարածք էր, Արցախի հարցը վիճելի էր, բուծվում էր Հայաստանի ինքնորոշման Վիլսոնյան իրավունքով եւ ոչ Լենինյան իրավունքով, եւ հարցը լուծված էր, այսինքն մենք կունենայինք այսօր 60-70 հազարանոց առնվազն մի Հայաստան ինքնիշխանության շատ բարձր աստիճանով, եւ այդ Հայաստանը կլներ են, բայց հիմա պատմությունը այստեղ է, ասում են, որ ասում են պատմությունը եթեներ չունի, բայց ես ասեմ, որ դա այդ տեսակետն էլ բացարձակ և սխալ է, բացարձակ չէ, որովհետև եթե չլնել հայ տականքը, հայ բոլշևիզմը, Հայաստանը ուրեմն կգոյատևեր և ավելի, եթե նույնիսկ կարգավիճակը բարձր գներ, բայց ես նույնիսկ ուրիշ ասեմ, եթե Հայաստանը մնար այդ տեսքով, անգլիացիներն ու ամերիկացիները ենթադրում են Հայաստանը չէին գնալու, որտեղ նա մանդատի խնդիր եւ այլն եւ այլն, այս բոլոր հարցերը։ Հիմա այս իմաստով Հայաստանի պետականությունը կար եւ այդ պետականությունը վերականգնվեց անկախության տարիներին մեր ժողովրդի արյան քրտինքով, ի դեպ Արամ Մանուկյանի հստակ առաջնորդությամբ, այս չարագամներն ու բարակամները թող Արամ Մանուկյանին ոչ մեկի հետ չամեմատեն, դա 20-րդ դարի ոչ միայն հայ քաղաքական իրականության խոշորագույն դեմքն է, որին պարտական են ինչպես ռուսուլմանները, այնպես եւ հայերը, այնպես էլ մուսուլման հայերը եւ այլն, բոլորը, Հայաստանը իր մնացած կենդանի օրգանիզմը որպես քաղաքացի եւ ժողովուրդ պարտական է Արամ Մանուկյանի կամքին, լուսավոր մտքին եւ Հայաստանը կերտելու իր ամենավճռական ցանկությանը։ Այստեղ ոչ Քաջազնունին է մրցակից, ոչ Տերոն է մրցակից, ոչ Ռուբեն Տերմինյանն է մրցակից, եւ ոչ մեկ ընդհանրապես մրցակից չի։ Դա ինձ թույլ է տալիս ասելու, որ վաղուց ես այդ խնգարկում եմ այդ միտքը, որ Արամ Մանուկյանը 20-րդ տարի համաշխարհային քաղաքական պատմության խոշորագույն դեմքերից մեկն է, եթե նա Իսրայելում լիներ եւ հրեալ լիներ, այ դուք կտեսնեիք, թե ուրեմն համաշխարհային լրատվամիջոցներով նրանք ինչ գիգանտի կներկայացնեին եւ մնացած բոլորը իրականում գաջաժներ կերևային, բայց սա մեր նաեւ այսպես ողբերգությունն է, նաեւ էլի ինչ որ հաշիվներով կծմծել եւ այլն եւ այլն, բայց ասնենք առաջ, հա, հիմա ճիշտ է, Հայաստանը սովետականացավ, օկուպացվեց, այսպես սովետականացումը որն է, 1920 թվականի դեկտեմբերի 2-ի Երևանի համաձայնագրը, որը հայտնի է դրոր լեգրան պայմանագիր, ուրեմն 2-ին ժամ 12-ին
մինչև 6 իշխանությունը փոխվեց, փոխանցվեց բոլշևիկներին, որպես անկախ, նույնիսկ այնքան էր ուրեմն այդ պետականության ուրեմն հասակը բարձր, մեր ժողովրդի նկատմամբ համաշխարհային հանրության հարգանքը մեծ, 20 թվականի առաջին հանրապետության մասին է խոսքը, նույնիսկ ոչռագործ բոլշևիզմը կազմագերբելով ռուսների մասին է խոսքը, ռուսական այդ գործակալական ցանցով կազմագերբելով առաջին հանրապետության ոչնչացումը, օկուպացիան, ինչ որ եղավ եւ այլն, ուրեմն չհամարցակվեցին լուծարել այդ հանրապետությունը, չլուծարեցին, ուրեմն նրա առաջին 7 կետ է այդ պայմանագիրը, ուրեմն այդ պայմանագրի առաջին կետն ասում է, որ Հայաստանի Հանրապետություն այսուհետ դառնում է սովետական սոցիալիստական անկախ հանրապետություն։ Պատկերացնու եք, չափորը այնքան է սուվերենության եւ համակրանք համաշխարհային հանրության, որ Լենին, ուրեմն, այդպես ասեմ, Ստալին, Աշոտ Հովաննեսյան եւ այլն, այս խմբակցությունը չհամարցակվեց Հայաստանի պետականության սուվերենիտետի աշճան նիչեսներ, իրականության մեջ իջեցրին, կազմակերպեցին Հայաստանի տարածքի աջուրդ, Նախիջևանը համաձայնվեցին Ադրբեջանի կազմի մեջ, ուրեմն այնտեղ բանի Սուրմալուի գավառը թուրքերին նվիրվեց, Ստալինի մեծագույն նվաճումն է իր ժողովրդի համար, Բաթումը փոխվեց Սուրմալիով, ուրեմն սա համեմատեք մի Միկոյան եւ Ստալին, ինքը Հայաստանի հաշվին Բաթում է ստանում, այս ողորմելիները համաձայնվում են այդպես լինի, որնակ Հայաստանը պետություն չունենա։ Նա Կարսի մասին խոսակցություն վերջացել են, բայց հիմա ինչ կատարվեց։ Նույնիսկ այդ վիճակում առաջին հանրապետությունից հետո չհամարցակվեցին լուծարել առաջին հանրապետությունը ընդհանրապես, ուղղակի հայտարարեցին սոցիալիստական անկախ հանրապետություն։ Իհարկե դա աշճանաբար սուվերենիտետից զրկեցին, բայց այդուհանդերձ դա մնաց նյութենական հանրապետություններից մեկը։ Եսպես, եթե այստեղ իմ ասածի մեջ տարօրինակ բան կա կամ պատմական կերտիկ կա քաղաքական պատմության տեսանկյունից, ասացեք, թե որն է այդ եղածը։ Այդ իմաստով Հայաստանի պատմությունը շարունակական է, անկախության ձգտումը հայ ժողովրդի մեջ ուրեմն տևական է, անվիճարկելի է, դա ապացուցվեց նաև քառորյա ուրեմն ապրիլյան պատերազմ, եւ այդ թնջուկը, դավադրությունը, որի հիմքում նաեւ ռուս-թուրքական, էլի բոլշևիկյան, ռուսական բանկար տակը, նույնիսկ չկարողացավ, չհամարցակվեցին գրոհ շարունակեն եւ Հայաստանի Հանրապետության Արցախյան հատվածի հետ հարցը լուծեն, ես նշանակում է, որ մեր ժողովուրդը ոչ թե պետականա չսիրող է, այլ սուվերենիտետին ինքնիշխանությանը նվիրված է, բայց ասեմ, այստեղ մի շատ նուրբերանգ կա, դրա հիմքը շատ հզոր է, այդ պետականության եւ ինքնիշխանության տատանումների տակ պատմական հանգամանքներից կախված նստած է Հայաստանի մշակութային քաղաքագրթական ինքնությունը, որը համաշխարհային քաղաքագրթության բաղադրիչն է, դա եվրոպական քաղաքագրթության մի մասն է, այնքան այդ հզոր է այդ շերտը, նրա շունչը, որ ոչ մի ոչռագործ նաև Հայաստանից ի վիճակի չի դա վերացնելու։ Խոսքս տեսեք, տանեմ Արևմտյան Հայաստան, չէ՞, մենք քանի տարի է լսում ենք, որ Արևմտյան Հայաստանում թուրքերը ոչնչացնում են հայոց քաղաքագրթության հետքերը, բայց ի՞նչ են ասում հայոց քաղաքագրթության հետքերը, 100 տարի է ոչնչացնում են, հələ երևի 100 տարվա գործել ունենք, բայց մենք 50 տարի հետո կվերադառնանք մեր հայրենիք, ինչպես առաջին արևելքում, այնպես էլ արևմուտքում, եւ հարցը կփակվի։ Այդ իմաստով կարծում եմ, սիրելի ուրեմն հայկուհի, մեր երթանկասելի է, մեր ժողովրդի ձգտումը այսօր չի երևում, դա անկախության համար ուրեմն որևէ փոփոխության ենթակա չի, եւ քանի որ Շանթի խոսքը ավարտեցի, խոսքով հիշեցինք Լևոն Շանթին, ավարտենք հաղորդումը նաև Լևոն Շանթով, ասում է, որ մենք ապրենք, ասում է, իսկ ինչի ապրենք, ասում է, հանուն ինչի ապրենք, ասում է, եւ աշխարհն ասում է մեզ համագրի, ասում է, ինչին համագրի, մեր քիթին համար համագրի, ինչին համար, եթե մենք անկախության այդ ձգտումը չունենք, եւ նա ուրիշ բան է ասում, որ տեսնում եք, որ ասում է, այդ աշխատանքը
մի շատ հետաքրքիր հատվածով է վերջացնում, ասում է տեսնում եք, որ ելևէջները շատ դժվար են, խնդիրները շատ կան, բայց ասում է մենք պետք է շարժվենք առաջ, եւ վերջում գիտեք, ասում է, քանի որ դա այդպես է, ուրեմն քալենք, քալենք անկախության եւ պետականակերպության ճանապարհով, ինչը որ մենք ձեզ հետ միասին մեր ժողովրդին առաջարկում ենք։ Շնորհակալ եմ, շատ հարգելի ընկերներ, լսում եք Ովադիս Կամուրես գնում Հայաստան հաղորդաշարը, տաղավարում աշխատում էին Հայկ Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ դոկտոր պրոֆեսոր Տևոն Շիրինյանը։ Հաջողություն։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5